Մերոնք գետեմ կայքի եթերում ես շարունակում եմ։ Մերոնք շարքը բարև ձեզ։ Մեր ծրագրի գործընկերը Fast Bank-ն է, շնորհակալություն Fast Bank-ին։ Որոշ օգտատերեր գրում են, ասում են, այդ Fast Bank-ը, այդ որտեղից քեզ, հենց այդ Fast Bank-ը դարձավ քեզ հովանավոր, դու դարձար չգիտեմ ինչ։ Ծիծաղելի երևույթներ կան այս աշխարհում, ասում են հարուստահակավասին բարով մաշես, աղքատ հակավ ասացին այդ որտեղից։ Ես մշտապես ասել եմ այն, ինչ ասել եմ եւ որևէ բան ցանկալի չէ որ դուք կապեք կամ ձեր չարության մեջ մի խեղդվեք, քանզի եթե ես քննադատում եմ Քոչարյան Ռոբերտի նման հանցագործին, քննադատում եմ նաև Նիկոլ Փաշինյանի նման երբեմն անմեղսունակության հասնող ինքնասիրահարված մարդուն։ Եվ լավ եմ անում, եւ սա է ճշմարտությունը։ Որոշ մարդիկ սովոր են հետույքից դուրս չգալուն, կներեք մեղմ բառերից համար, բայց եթե իշխանություն է, ուրեմն ժամանակին Ալիևը, Հայր Ալիևը մի այսպես ասած խոսույթ ունեին, ծիծաղելի մի բան էր, բայց այսպես ասում էր Ալիևը գալիս է ադրբեջանցի աշակերտներին շարում ու ասում տավարիշի Յոլդաշի, ընկերներ, Յոլդաշներ, берите бумагу карандаши, пишите советский власть, чох yaxshi։ Այս չող yaxshիով ապրողները պիտի գիտակցեն, հասկանան, որ yaxshi ասելով yaxshi չի լինում։ Բայց եկեք տեսեք, որ տասնյակ տարիներ շարունակ մենք հենց դրանով էլ զբաղվել ենք։ Եվ սա է ցավը։ Մի ուրիշն ասում է ես ուշադիր հետևում եմ, թե ձեր հակաքրոզը միջև ուր է հասնելու եւ ինչ նպատակ ունի։ Քիչ անց կասեմ ինչ նպատակ ունի։ Իսկ հիմա Քոչարյան Ռոբերտը պատտվում է հանրապետության քաղաքներում։ Վերջերս Վանաձոր էր գնացել։ Սիրտս ցաված։ Այդ հողն էլ պղծեց, ուր գնում է Քոչարյան Ռոբերտը, դա նշանակում է պղծել, սպանել, գեղեցիկ տղաներ սիրել, ես չգիտեմ։ Նայրի Հունանյանը Տիգրան Նաղդալյանի արուն էր։ Բարիս ամենաուղիղ իմաստով ձեր խոնար ծառան այդ մասին գիտի աչքով է տեսել։ Մի մուշտի էլ տվել այդ երկու անասունին։ Մեկը օղորմի կողքի մեռելներին գնաց Նաղդալյան Տիգրանը, մյուսը բանտերում է։ Նաղդալյան Տիգրանի սիրառատ հայրը կամ աղբերը Քոչարյան Ռոբերտն էր, հետո Արմենչիկի, հետո եւ այլն, բայց խնդիրը միայն պիղծ կեցվածքը չի։ Խնդիրը շատ ավելի խորն է։ Բոլոր այն մարդիկ, որ գալիս են ու ձեռքը սեղմում այդ մարդու, հասկանում են, որ մեր երկիրը կապիտուլյացնելու կամ կապիտուլացրած մարդու ձեռքն են սեղմում, որ հանցանք գործած, սպանած, սպանող, պետությունը թուլացնող, թալանող, հարստահարող մի մարդու ձեռք են սեղմում։ Դուք ո՞նց եք ապրում այդ տրամաբանությամբ։ Չկա այդպիսի մարդ, որ չիմանա պատճառների պատճառը, թե ինչու մենք պարտվեցինք 44 օրյայում։ Քանզի Ռոբերտներն ու Սերժիկները, դաշնակ պարագլուխները պարզապես պղծեցին մեր երկիրը։ Պարզապես նրանց համար երկիր չկար, կար սեփական հնարավորություններ։ Այս ամենի մասին բոլորը գիտեն։ Ինչն եք սեղմում, ինչու եք սեղմում։ Այո, մի թերմացք էլ այդ իմաստով Նիկոլ Փաշինյանն է։ Բայց չլինեին նրանք այդքան թերմացք, Նիկոլ Փաշինյանը չէր կարող մեր երկրի ղեկավար լինել։ Չլինեին այդքան վատը, ես մեկ անգամ էլ եմ պատմել հայտնի պարավի պատմությունը, որ իշխանը ծառաներին ուղարկում է, գնում են այդ պարավի վերջի ամեն ինչը տանում են, կովա, հորթա, էլ ոչինչ չունի, բայց պարավն ասում է Աստված օրհնի ձեր իշխանին, ասում են այ պարավ, ախր քեզ լավ բան չի անում իշխանը, ասում է իշխանի հայրը վատ մարդ էր, անիծեցի մեռավ։ Վախում եմ անիծեմ իշխանն էլ մեռնի, նրա տղան շատ ավելի վատը լինի։ Այս մասին է խոսքը, եւ մենք իմանալով հանդերձ լավին լավ ու վատին վատ կամ ճշմարտությունն ու սուտ իրար խառնելով շարունակում ենք ինքնախաբեությամբ ապրել։ Ուր ենք գնում։ Այդ ինքնախաբեությունների մեջ է մտնում նաև կեղծելը եւ այն ինչ իմ սրտով չի, ասենք, դրան պիտակ կպցնելը, առանց գնահատելու երևույթը։ Արթուր Աբրահամը մեր ազգը ներկայացրել է աշխարհով մեկ։ Արթուր Աբրահամի հաղթանակներով մենք պարծանք ապրած ժողովուրդ ենք, այո, ունենք մի տղա։ Ավելին ես երեք ճիշտն ասած դիտեցի չէի իմանում, Արթուր Աբրահամյանը խրոխտ հայտարարեց,
որ ինքը դպրոցում լավ է սովորել, որ ինքը համալսարան է ավարտել գերազանցությամբ, որ ուզեց ասի, որ ես ինչ-որ պատահական մարդ չեմ, և իր երազանքն էր 15 տարի առաջ ձեռք բերած մի հողակտորում մի դպրոց կառուցի, իդեպ դպրոց Չարբախում, իդեպ Չարբախը և այդտեղի ժողովուրդը, որ համարվում է, այսպես ասած, արևարձանային մի թաղամաս, որ են ծայրահեղ թաղամաս, այնտեղ կարող են մարզվել, առողջ ապրել, հայրենիք ներկայացնել, իսկ որ կարող են դա հաստատ, անել էր պետք, հիմա այս մարդը այդ քայլին ձեռնամուխ է եղել, կարծես թե անդրադարձը քիչ եղավ, Արթուր Աբրահամը իր միջոցներից մի այգի է սարքել, մի այգի է բարեկարգել, էլ ծառերով, էլ չգիտեմ նստատեղերով, էսովենով, անգամ տեսահսկող սարքերով, որպեսզի ասում է, որ մեր մայրերը իրենց երեխեքի հետ քայլեն այստեղ, որ այստեղ ոչ թե ուռողների ու ծակողների որոշ լինի, այլ իրոք զբոսայգի լինի։ Ես ասում եմ իմ հաշվին արել եմ, որովհետև ես իմ մանկության թաղամասն է։ Դա նշանակում է 5 մարդ ավելի կսիրեն այդ Չարբախն ու այդ թաղամասը։ Եվ ինչն է ձեզ չարացնում, որ վայ Նիկոլին էլ ասեց։ Նիկոլն ինձ համար մեր պարտությունների վերջին կետն է, պատճառներից մեկն է, և ինքն էլ լավ գիտի, թե ինքն ինչացու է, բայց դա չի նշանակում, որ մարդը պիտի ազնիվ չլինի։ Եթե Նիկոլ Փաշինյանը գումար է հատկացրել, որ այդ մարզա դպրոցը կառուցվի, կառավարությունը, իշխանությունը, ուրեմն լավ են արել և բա չասի շնորհակալ եմ, իսկ ինչու չասի, որ այն որ Քոչարյան Ռոբերտի մի քանի 100 միլիոն ունեցող երեխեքը, այսպես ասած, մեղմ բառով ասած, զավակները, հրաշամանուկները 21 տարեկանում մի քանի 100 միլիոն ունեցող էին, Արթուր Աբրահամը ռինգում կռվում էր Հայաստանի դրոշն ու տեսակը բարձր պահելու համար հայ անունը։ Նրանք թալանում էին, իրենց հայրիկի թալանը բազմապատկում էին։ Արթուր Աբրահամյանի ինչը ձեզ դուր չի գալիս։ Եվ որ այդ դպրոցը կառուցվում է, միթե դա վատ է։ Չարությունը ուր կարող է հասնել։ Չարությունը սահման չունի շատ շատերի մոտ։ Քոչյանը հայտարարում է, որ ինքը շուն պահող է և այն շուն ու շանգյալ բառը։ Նախ բնականաբար Նիկոլ Փաշինյանը երբեմն շիզոֆրենիայի հասնող հայտարարություններ է անում խոսքի հետևն ու առաջ, ինչպես ասում են, ոռն ու գլուխը չհասկանալով։ Ասանք կուզել ասել, անանք դուրս եկավ։ Բնական է, դա Նիկոլ Փաշինյանին հատուկ կեցվածք է։ Բայց որ Քոչարյան Ռոբերտը խոսում է, որ ինքը շուն պահող է, իբր թե նրա շուն ու շանգյալ բառի վրա լավ գիտի շների բան, չգիտես լաց թե խնդաս։ Մեր թաղում մի մարդ կար, անունը չտամ, մահացել գնացել է, մանկապարտեզի եսենի պահակն էր, շուն պահող էր։ Սրա հայրը հանգուցյալ էլի ասում էր, այ ժողովուրդ, կարծես արդարանում էր, այս իշի քուրակին ամեն արհեստի տվեցի, վերջում դարավ շուն պահող։ Քոչարյանի համար շուն էր Հայաստանն ու Հայաստանի ժողովուրդը, հայ ժողովուրդը, Արցախը, բան բոլորը ես մեկ տեղ եմ ասում, ասում եմ Հայաստան, դա նույնն է։ Այդ բոլորը շուն էին, բացի իր լակոտներից և իր սիրասուն, սիրելի Տիգրան Նաղդալյաններից, Արմենչիկ Գևորգյաններից, Վիկտորիա կամ Վիկտոր Սողոմոնյաններից և այսպես շարունակ։ Մնացածը շուն էին և շուն են մինչ օրս։ Հիմա շներին ոսկոր բաժանելով փորձում է առաջ գնալ։ Եվ վայ նրա ձեռքը սեղմողներին, ես չգիտեմ, լավ թե խնդամ։ Մի ուրիշն ասում է, այդ հակաքարոզը տեսնեմ ուր է տանում։ Ինչն է հակաքարոզ, ես ուզում եմ հասկանանք։ Ես ուզում եմ ծուռը նստենք, դուզը խոսենք, ինչպես ասում են։ Երբ վատին վատ ես ասում, սխալին սխալ ես ասում են, վայ, այս նեղմաջալին դուք Նիկոլին ինչ եք ասում, ինչ եմ ասում։ Նիկոլ Փաշինյանն այսօր խոսում է քրեական ենթամշակույթի ոչ, այսպես ասած, պիտանի լինելուց, որ ցանկալ որ մենք պիտի պայքարենք եւ այլն եւ այլն։
քրեական ենթամշակույթի կարող է արդյոք այն մարդը, ով ասում է Opel-ի համբալ շոֆերները, երբ որ ինքը ունի Tesla, իսկ Opel-ի շոֆերները համբալ են։ Ով է ուրիշներին համբալ ասում է, հենց ինքը համբալ է։ Նիկոլ Փաշինյանը հանդուրժում է այդ համբալի որդուն որպես երկրի քաղաքապետ։ Ինձ չեք կարող համոզել, որ մարդը կարող է միս ուտել եւ կանաչի արտաթորել։ Ով ինչ կերավ էլ արտաթորում է։ Ես չեմ հավատում, որ մարդկանց հասարակությանը արհամարող մեկը Ավինյանի հայրիկը, որ ասում է բոլորը համբալ են, Opel-ի շոֆերները, իր սոցիալական դիրքը ավելտանելով, ասենք, ոչ համբալ տղա ունի, չէ, ով ինչ ուտի, այն կեղտոտում է, ով ինչ կա, նրա զավակն է, նրա դեմքն է։ Հիմա երբ ես ասում եմ, որ Նիկոլ Փաշինյանը այս աղբն ինչու է պահում, ինձ ասում են, վայ, Ավինյանից դժգոհ է, ես չգիտեմ, լավ թե խնդամ, ինչու եմ դժգոհ։ Ով է, տեսեք քրեական ենթամշակույթից խոսող Նիկոլ Փաշինյանին մի հարց տամ, ինքը այս բոլոր հարցերը լսում է, բայց եղբայր, մեկը քրեական ենթամշակույթով, գողականով, քաղաքի պատին, մաշտոցի լեզվի վրա ճիշիկ է արել փոխաբերական եւ ուղիղ իմաստով, ուղղագրությունը խախտել է։ Դուք քրեական ենթամշակույթի դեմ որ պայքարում եք, այդ ոնց է մնում դա։ Այսինքն Նիկոլ Փաշինյանին հետաքրքրում է այն, ինչ ինքը կասի, եւ ոչ այն, ինչ ինքը պարտավոր է անել։ Բա ես չբարձրաձայնեմ այդ մասին։ Ինչ եք առաջարկում։ Ամբողջ հասարակական տրանսպորտը Սոդոմ է դարձել։ Այսօր էլ մի վարորդի, այսպես ասած, խփել են, դանակը հարել են։ Քանզի վարորդին դարձրել են բոբո, էլ չեմ ասում մարդկային որակների մասին, թե ուղևորի եւ թե այդ վարորդի։ Մեկի խոսքը սենց է, եմ մեկը չգիտեմ, տոմսավաճառ է դարել, եմ մեկը տոմս տվող շետվող է դարել, 0 վերահսկողություն։ Բա Նիկոլ Փաշինյանի նշանակած քաղաքապետը մեղավոր չի, մեղավոր է։ Հիմի ով է ավելի համբալ, նշանակողը թե նշանակվածը, ես չեմ կարող հասկանամ, ես այս մասին ամեն անգամ բարձրաձայնում եմ։ Ոնց կարող է մարդը այդպես մի ամբողջ տարի ասֆալտ անի, կես ամիս ձուն ու անձրև գա եւ այդ ողջ ասֆալտը քանդվի եւ որևէ մեկը ոչ մի համբալ ու համբալի տղա անգամ պատասխան չտա։ Քանզի իրենց հետաքրքրում է այն, ինչ իրենք անում են եւ ոչ այն, ինչ պարտավոր են անել։ Եվ երբ ինձ ասում են, թե դուք սրանով հակաքարոզ եք անում, իսկ միթե ձեր կյանքը միայն ընտրությունով է սկսում ու մեռնում։ Եթե ընտրություններ են մոտենում, ուրեմն մինչ այդ եւ ընդհանրապես պիտի աշխատել եւ ոչ թե հիմա գնալ ու տնտղաններ փչել։ Բայց ասֆալտի գծանշումները տեսած կաք, առաջին անձրևից հետո քանդվել է։ Ով պիտի պատասխան տա, որ համբալի լակոտը կներեք մեղմ բառից համար, որ թույլ է տվել, կամ աչք է փակել, կամ իրեն խափել են, հորթի երկիր չի։ Խափել են, կավիճը շատ է եղել։ Շատ է եղել պատասխանատվության ենթարկեք, դուք ինքներդ պիտի որ մեկի համար, ասֆալտը քանդված, տրանսպորտը խարխլված, գծանշումները, փողոցը ապականած, այբուբենը ապականած, մշակույթը ապականած, Նիկոլ Փաշինյան դպրոցը կառուցում ինչի համար, որ փողոցում սխալ հայերեն գրեն, այդ դպրոցը գլխի տիպ չի, բայց չասեմ։ Եվ դուք սա համարում եք հակաքարոզ։ Ավելին ասեմ, շատ վատ է, որ Նիկոլ Փաշինյանին թվում է, թե ինքը երգ գրել գիտի, բանաստեղծ է, նայից դու իսկի բանաստեղծի թանակել չես։ Եվ ամենևին այդ երգերդ երգեր չեն։ Եվ ամենևին պետք չի, որ Նիկոլ Փաշինյանը երկու փայտիկ վերցնի ու սաղորը թմկարի, թե ես վարչաբրենդեմ, բենդեմ, բանդեմ, բանեմ, հետո։
Գյումրիում պարտվեց Նիկոլ Փաշինյանը։ Այո, 4-5,000 մարդ գնաց Գյումրի, այդքանով հավաքարեցին, վարչաբանդիներ, բանիներ, ինչ ադեններ, չգիտեմ ինչ էր։ Լսեցին, հետ եկան Պյուրոսյան հաղթանակով եւ իրենց թափեն տայց։ Գիտեք ինչու։ Կարող է մյուս շրջաններում մի քիչ ավելի բարի են, այդ Գյումրին առանձնահատուկ տարածք է եւ գյումրեցին կապիկությունները չի սիրում։ Այնտեղ որտեղ արդար լինես, Հայաստանի որ շրջանում ուզում ես լինել, դրա պատասխանը դրական կստանաս։ Այնտեղ որտեղ շուռումուռ ես գալիս, խոսում ես քրեական ենթամշակույթից, բայց երկրիդ լեզուն գողականով ինչ որ մեկը պղծում է ու դու ձայն չես հանում, դա չի ներում ոչ գյումրեցին, ոչ Սուրենը, ոչ Պողոսը, ոչ Պետրոսը, ոչ ոք չի ներելու։ Եվ այո, մի մոռացեք, որ հասարակության մի ստվար զանգված փողը չունի եւ փող սիրում է։ Տասնյակ տարիներով 5,000 դրամից սկսած ծախվել է։ Հիմա որ 100,000 դրամ են առաջարկում, ելի են ծախվելու։ Ծախվելու են, եթե մարդը 5,000 դրամով կամ 20,000 դրամով իր ձայնը հաճույքով վաճառքի էր հանել, 100,000-ով ինչու պիտի չհանի։ Ասեք, այդ մարդու մեջ ինչ է փոխվել։ Նիկոլի մեջ, բացի վարչապետ լինելուց բարոյական որ արժեքներն են հետ փոխվել, որ իր արածի համար է մեղա եկել, բացի, այսպես ասած, կռուտիտներից։ Այստեղ է, որ մարդիկ հիշողություն ունեն եւ դա չի ներվում։ Եվ եթե ինքզինքը չհավաքի, չի ներվելու։ Երբ Նիկոլ Փաշինյանը ինքնամոռաց ասում է, դե հասկանում եք, եթե մենք ասում ենք ապրելու իրավունքը Արցախցու, Ադրբեջանն էլ ասում է, այն ինչ ասում է, ի նկատի ունի, որ այդ շերը խոսում են, չգիտեմ, արևմտյան Հայաստանից, արևելյանից, ինչից է։ Բա այսքան փոքր մտքով Նիկոլ Փաշինյանը ուզում է ընդամենը պնդել, որ վայ, հանկարծ նրանք էլ ես կասեն։ Միայն Բաքվում 80,000-ից ավել հայ կար, Սումգայիթում ու Էսումենում չեմ ասում։ Այդ մասին մենք չենք խոսում, եթե Ադրբեջանն ասում է, ուրեմն այդ մասն էլ կա։ Չկա գոյություն չունի այլևս նման էշություն, որ նա, եթե ուզում է թող գա փորձի տնան ոնց է գալու։ Պետք չի մարդկանց դնել ապուշի տեղ։ Այո, մենք կորցրեցինք Արցախը, կորցրեցինք մեզանից յուրաքանչյուրի սխալների պատճառով։ Ամենքը իր չափով, ամենամեծ չափը այն, որ այսօր պոչները չամբար արած Քոչարյանի բանի կողքման են գալիս, այդ մարդիկ են մեղավոր, որ իրենց իսկ տունը պղծեցին, սարքեցին հասարակած տուն, հետո նոր գցեցին Նիկոլի ձեռքը, որ հետո հեշտեցեն Նիկոլին։ Էս է ճշմարտությունը, բայց արժանապատվությունը ուր մնաց մեր։ Ինձ պատեպատ եմ տալիս, ասում եմ, Ալիևը մի ինչ-որ քյուրքյուս, չգիտեմ ինչ-որ բուրբուզ բան է գտնում, օղլի է գտնում, ասում է, սա մեր գրերի ստեղծողն է, սա մեր հայրն է, դուք Հայկ Նահապետի արձանը պատերի տակ եք գցել, ասում եմ, բերեք թող ամեն մարդ իմանա, դրանով ամեն ինչ ասված է, պետք չի արևմտյան ու արևելյան Հայաստանների կռիվը տալ ու չգիտեմ մեծ խոսել, էդ էլ չի անում Նիկոլ Փաշինյանը։ Ընդդիմություն կոչված այդ մի մարմաջ ունի, Նիկոլ Փաշինյան ասած է, որ Հայաստանն ուզում եք հզորանա, որ հետո հողերը հետ վերցնենք։ Հո Նիկոլ Փաշինյանը կներեք արտահայտած, էս չի, որ նման հայտարարություն անի։ Ամեն մարդ ուզում է հզորանա, որ կարողանա պաշտպանի իրեն։ Դրանով ամեն ինչ ասված է, միայն ապուշը կարող է նման հարց բարձրաձայնել։ Ընդդիմությունը այդպես է ուզում, Նիկոլ Փաշինյանն էլ իր նման, այնինչ ուզում է բարձրաձայնում է, այնինչ արկա է, ինչպես ասում են, աչքն է մտնում, դա էլ չի ուզում տեսնել։ Իմ ու իմ նմաններն էլ շատ են, քիչ ենք, չգիտենք, այս մասին պիտի բարձրաձայնենք։ Լավ գնահատելով, թե ինչ ունենք, այո, բոլոր նրանք, ովքեր այսօր ձգտում են իշխանության, սկսած իշխանություններից, անարժան են հայոց գահին։
Այո, ինչ որ իմաստով մահիմացյալի ենք գնում, ընտրելով սրանցից որևէ մեկին։ Բայց յուրաքանչյուրս էլ գիտենք, ով է։ Եվ պետք չի, որ ասում եմ մեկի մեղքը մի ուրիշի ջեբը գրպան է գցելը։ Սա մեզ տնական դեանում։ Պետք չի կեղծ հայրենասիրություն խաղալ, անգամ այն մարդուն, ով ձեզ բարձր, այսպես ասած, դիրք է ապահովել, ինչպիսին Արթուր Աբրահամն ու Աբրահամներն են, նրանց կողմել թքել։ Նրանք թքած ունեն ձեր նման ողորմելի էշշերի երեսին։ Նրանք իրենց պահվածքով մի ողջ երկիր են կարողացել ներկայացնել։ Եվ այսօր էլ այդ երկու դպրոցով կամ երկու մարզիկ ավել տալով էլի աշխարհին ապագա Հայաստան ներկայացնող սերունդ են փորձում դաստիարակել։ Պետք չի կեղծիքների մեջ ապրել։ Ամսի 23-ից հետո արդեն ով ինչ ներկայացնում կուսակցությունները կգրանցվեն կենտրոնական ընտրական հանձնաժողովում եւ մենք, այսպես ասած, վիզուալ թղթի վրա կտեսնենք ով է։ Եվ այն ժամանակ էլ կփորձենք ներկայացնել այդ բոլորին։ Ամեն ինչ միևնույնն է, լավ է լինելու։ Ճիշտ ապրելը լավ ապրելուց հազարապատիկ ճիշտ է։ Կհանդիպենք։